Միփ, քանի որ խոս գնաց մարդու իրավունքներից։ Միփի գրասենյակն տարածել է հայտարարություն, որով գրում է, որ այնտեղ մախոշտանգվել են հայ գերիներ եւ այլն դիակները, եւ ցանր հանցակը ենթադրաբար կատարած ադրբեջանցի զինծառայողներ։ Այսինքն գրում է, որ ցանր հանցակը դիակապտություն, չգիտեմ, ագանշ կտրել, մորթել եւ այլն ենթադրաբար կատարել են ադրբեջանցիները։ Հերթական տգետ Ալես Սիմոնյանից հետո։ Բան ասենք շատ ներողություն, եթե ոչ Ադրբեջանը, ով է կատարել, որ գրում եք ենթադրաբար։ Այդ բառն եմ ուզում հասկանամ։ Իա միպի պաշտոնական էջում։ Բա այլ մոլորակայիներն էին, մեր հարևան վերգուշներ, չգիտեմ, պաղեստինցիք էին, թե սոմալիի ժողովուրդն էին, որ գրեք ենթադրաբար։ Ինչ դա ձեզ հանգարում գրել ադրբեջանցիներ առանց ենթադրաբար բառի։